Ողջույն, հարգելի հայրենակիցներ, այսօր մենք պատրաստել ենք ավանդական հայկական զատկի սեղան, որի համար դուք տեսնում եք ինչ է մեզ անհրաժեշտ. Բրնձով և չամչով փլավ, պատրաստված է ձուկ, կարմրացված ձու և տապակված կանաչիներ տարբեր տեսակի. Եվ այսպես զատկի համար, մեր ավանդական սեղանի համար, ինչու են կարմրացնում ձուն, որովհետև ձուն նշանակում է երկիրը, իսկ կարմիրը Քրիստոսի թափված արյունը։ Իսկ բրինձը դա մեր քրիստոնյա ժողովուրդը, իսկ չամիչները նրանց մեջ գտնվող մեր սրբերն են։ Մնացածը ինչու են բուսակեր, որպեսզի մարդիկ մաքրեն եւ իրենց մարմինը մեղքերից եւ հոգին մեղքերից մաքրեն։ Այսքանը պատրաստում ենք եւ վայելում ենք զատկի երեկոն։ Դե ինչ, Քրիստոս հայրավի մերը լոց, օրդնյալ է արությունը Քրիստոսի, բոլորիս բարի ախորժակ եւ ուրախ զատի։